Ես կարդացել եմ նաև դաշնակցության հայտարարությունը, լսել եմ նաև Ծաղկյանի բանավոր խոսքը, անգես ասած ես չեմ ցանկանում մեկնաբանել, թե որ քաղաքական ուժը ինչպես է մտածել, դա իրենց որոշման խնդիր է, ես հետևում եմ այսպես ասած պաշտոնական հրապարակումներին, պաշտոնական հրապարակում համար մեր դաշնակցության հայտարարությունն է, ոչ պաշտոնական բանավոր խոսք Ծաղկյանին է, ստացել նաև նրանց հայտարարությանը, և պաշտոնական հայտարարություն, մեր հայտարարությունն է, որը մենք տարածել ենք։ Մենք քննարկում ունենք դեկտեմբեր ամսվա հետ կապված որևէ քննարկում, ձեզ վստահեցնում ենք, մենք չենք ունեցել, թե ինչ ճանապարհային քարտեզով կարող ենք գնալ դեկտեմբեր, որովհետև դա բավականին վտանգավոր քայլ է, դա պարզապես իր մեջ վտանգների բառնակում հղի է բավականին վտանգներով, որը կարող է ապագայում ձևավորվող ազգային ժողովը դատային լինի միահեծան ազգային ժողով, և այս պարագայում չեմ կարծում, որ խորհրդանական պետության մեջ և ժողովրդավարական թռիչքային քայլեր կատարող երկրում դա արդարացված կլինի։ Ես կարծում եմ և մենք կարծում ենք, որ այդ պարագայում չի կարող իրական ընդդիմություն ձևավորվել ազգային ժողովում։ Մենք պետք է հնարավորություն տանք վարչապետին աշխատելու ընթացքում, այս ոչ թե շատ արագ այս ընտրությունները կազմակերպելով ոչ այն մազգասկոնքային ընտրություններ կազմակերպել, այլ ճիշտ գնահատականների արդյունքում։ Եթե դուք հիշում եք 17 թվականի ընտրությունների ժամանակ մեր ընդդիմադիր գործողությունները ընդունում էին տեսանկարահանգող սարքերի մասին, բանահայտերի սարքավորումների մասին, այն ինչը մենք չէինք հասցնում, դրա համար քննադատության էինք արժանացել, և դուք տեսաք քաղաքապետարանի ընտրությունների ժամանակ նույնիսկ այս սարքերի բացակայությունը կար, և մենք պետք է պնդենք, որ այդ բոլոր սարքերը, սարքավորումները, որպեսզի լինի թափանցիկ ընտրություններ, մենք պետք է միջազգային կառույցների հետ խորհրդակցենք, որպեսզի կարողանանք նաև այդ սարքավորումները տեղադրված ունենալ։ Եվ հաջորդը, մենք բավականին երկար տարիներ ընտրական որոշ կրկի քննարկումներ, ցամանադրական բարոմախումների քննարկումներ, մենք ինտենսիվ աշխատել ենք Վենետիկի հանձնաժողովի հետ, ԵԱԿԺՄԻԿ-ի, մոնիտորինգի հանձնաժողովի հետ, և պետք է այդ կարծիքները առամարել, և ինձ թվում է մենք պետք է հնարավորություն տանք, որ վերջնական փոփոխությունների ընտրական օրենսգրքի իրենց կարծիքը հայտնեն համապատասխան միջազգային կառույցները կամ հանդիպեն քաղաքական ուժերի հետ, որից հետո ընտրական օրենսգրքը վերջնական տեսքի բերելուց հետո ժամանակ տրվի քաղաքական ուժերին, որպեսզի նախապատրաստեն կարելիք արտահերթ խորհրդանական ընտրություններին, ես նշում եմ արտահերթ խորհրդանական ընտրություններին։ Պարոն Բաղդասարյան, այսինքն, եթե ժամկետների հետ կապված կառավարությունը, վարչապետը որևէ զիջման չի պատրաստում, չեն պատրաստվում գնալ, ձեզ համար բանակցությունների թեման փակված է մնացած հարցերի շուրջ։ Մենք այդ հարցը բացարձակապես չենք քննարկել, դեկտեմբեր ամիս չենք քննարկել, մենք բանակցությունները որևէ մեկ անգամ փակված չեն։ Բայց բանակցությունների այն ինչը, որ մենք հիմքը դրել ենք, դա պետք է միշարունակական։ Եվ ես չեմ կարծում, որ այդ ճանապարհը ճիշտ ճանապարհը, և եթե ես այսօր վարչապետ եմ, և իմ տեսակետը սա է, դա ճիշտ է, դա է, միակը դա է, առանց քաղաքական ուժերի կարծիքը հաշվի առնել։ Նորից կարող եմ մնալ իրենց տեսակետները, բայց դա պետք է լինի պրոցես, բանակցային պրոցես, և շատ ուրախ եմ, որ այսօր պարոն Փաշինյանը և պարոն Ծառուկյանը հանդիպում են, և կարող է դա շարունակական լինել, և այս հանդիպումները շարունակվել։ Եթե կլինի այդպիսի ուլտիմատումային, այսպես ասած, խնդիր, որ ոչ որևէ բանակցություն, սա պարզապես մաս սա շփումները, և մենք գնում ենք դեկտեմբեր, ես թվում է, որ այդ բանակցությունները բացարձակապես իմաստ չունեն։ Բանակցություն դա նշանակում է կոմպրոմիսի գալ, բանակցություն նշանակում է գնալ փողզիչումների, եթե չկա փողզիչում, չկա կոմպրոմիս, չկա բանակցություն։